Aslında gerçeğe toplamak kopmak. Şamşal değil mi asfalta ki de gördük, hiç pes etsandı. Bu ne mi varaka sırf kaçık da onun ne? Mert tarat aşıracağım, varaka bankı ka. Varaka bank yürü, döküm. Hin varaka bankiz, mer ayrenikiz. Kaçapaytı masum ki, çorur darun, sırf kripsimeyin. Վերելեր Հայաստան, պահվում էր Վարագաբանքում Վանալճի մոտ։ Ավիվելու ժամանակ, վտանգների ժամանակ, 1240-ականներին տեղափոխում են Գյուրիքյան թագավորություն, որը մեր տեղական թագավորությունն է Բերդի տարածաշրջան, որի միջնաբերդը Վարագաբանքն է։ Կառուցել է Վարագաբանքը որպես միջնաբերդ և Սուրխաչը տեղափոխում, Մասունքը տեղափոխում Վարագաբանք։ 400 տարի այնտեղ է պահվում և հետո տեղափոխում է Մայրաթոր։ Ուրեմն Վարագա Սուրխաչի տոնն է, մենք առաջին անգամ լինելով գյուղերով ենք պտտում, քաղաքներով, ամբողջ մեր տավուշ աշխարհով, կանգառներով, ինչպես ավանդությունն է եղել, ոչ թե այդպես վերցնեն գնան, նշենք թողենք հետ բերեն։ Չէ, գյուղ առ գյուղ, քաղաք առ քաղաք, հանգրվան առ հանգրվան, երկով, պարով, ինչպես որ մեր հին ավանդությունն էր։ Եվ հասել ենք արդեն երեկոյան ժամ Բերդ քաղաք, Սուրբ Հովհաննես եկեղեցու դիմաց, լեփ-լեցուն ժողովուրդ, և մասնատուպը, որի մեջ գտնվում է Վարագա Սուրբ Խաչի մասուխը, ում ձեռքերի մեջ կարդում են տակը գրված, որ այս մասնատուպը ուրեմն կառուցել պատրաստել են ջանքերով և արդյունքով, այսինքն դրամով Սանգիբարան գյուղի ժողովրդի 1905-ի Սանգիբարան իմ պապական գյուղն է, Իրան, Պերյայի գավառ, որը մենք կոչում ենք Rolling Stones, Սանգիբարան նշանակում է քարերի անձրև, Բարանը, գիտեք, բորան, բարան, անձրև անշանակում և սանգն էտ քարնը։ Ուրեմն, կարդում եմ ու չեմ ավատում, որ իմ ձերքերի մեջ է, իմ պապերն են սարկել ըստեղության։ Կարով մեծ հայրիկս է եղել, կամ մեծ հայրիկիս հայրն է եղել, ազանարինքի, շատ հեռու չի։ Այդ ոգևորության մեջ, Սուրբ Խաչն է ձերքերիս մեջ, այդ մասնատուպն է ձերքերիս մեջ, այդ նախախնամության ամբողջ պատկերը աչքերիս առջև, թե որտեղից որտեղ եկավ հասավ իմ ձեռքը, ու լեփ-լեցուն ժողովուրդ, ու ես խոսում եմ ու խոսում, ինչպես հիմա։ Շաղակրատում եմ այսպես ասած, խոսում եմ, հա խոսում եմ, չեմ կարող անկանգնել, ուզում եմ վերջացնել, ոնց կես ժամ, 40 րոպե խոսում եմ, առանց միկրոֆոն։ Հիմա բայց ուզում եմ, բայց ժողովուրդն է լսում է հակառակի պես։ Եվ ծանձրույթի նշանություն չեն տարես, որ ես հասկանամ, որ լավ, չապա անցել ես կանգի, դուք ծրիս տվել եմ ենք, ուրեմն, այդ խոսել ու ժամայն, որ ուզում էի արդեն ամպոպել, չգիրե, բայց ինչպես ամպոպել, անքեց խոստովանում է, ասացի ժողովուրդ ջան, ինչպես ասում են Շամշադինում, բայց ինչ են ասում, բոլորը սպասում են, թե ինչ են ասում են Շամշադինում, ասացի I love you, ու մի հրդկոց, և այդպես մնաց, էլ ինչ ասեք որ ամպոպենք, ենքով բան չկար, և այդպես մնաց, ուրեմն մեր Շամշադինյան վարողանը, մի օր այս մարդու որդիները, որոնք իբր դրսերում սովորենը, սենին արեն անցել, միայք բա թերթ են նայել, այդ որոշել են, որ իրենք ասեն կաղթություն ունեն, եթե ընդունին որ ունեն, ինչ-որ արետ էր այդպես ասացի, ինչպես ասում են Շամշադինում, ու չեմ իշում, մի հարտարեկություն։ Հեգնանքով, ասացին, այդ Շամշադինում արդեն անգրել են, եք խոսում, չէ, ասեք, մեր բարբարբան բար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 բarբarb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 ar
Եթե հարց ունեք, շատ սիրով պատասխանեմ։ Իմ խնդրանքը հետևյալն է, ամսի 26-ին մենք կարևոր վճռական եւ կարևոր դրսևորում ունենք, այսպես ասեմ։ Այս շարժումը չի ավարտվելու այլ կերպ։ Ես ասել եմ ավելի եմ ասել։ Ուզենք են չի ավարտվելու այլ կերպ։ Փորձենք են չի ավարտվելու, որովհետև այլ կերպ ավարտվելու տեղ չունի։ Ձեր չկա ավարտի։ Ես շատ ուզեմ, որ արանքը մի բան լինի, բայց չկա։ Ուղղակի չկա։ Մարդկային օրենքը չկա, աստվածային պատգամավորը չկա, զուտ կենցաղային իմաստ, ոչ մի ձև չկա։ Եթե սա մենք, եթե եմ ասում, համոզմունքով եմ այդ, մենք հասցնելու ենք իր հաղթական ավարտին, որովհետև այլ տարբերակ նշանակում է կործանում բարձ ամենաիրական իմաստով։ Ես մարդ եմ, որ կյանքում ոչ մի բանը չեմ չափազանցել, ոչ կոնսպիրացիաների եմ հավատում, ոչ դավադրության մի բանը ասեցի, ոչ դավադրության եմ հավատում, ոչ մի բանը չեմ հավատում այն ասեցի, հավատում նրան, ինչ որ ապրում է, թիկունքիցը, կողքիցը, վերևիցը, տեսությունը, բանը կարողական կապ չունի, բայց ինձ հետաքրքիր չեն դրանք, ինչպես ապրում եմ դրան եմ հավատում, վատը վատ, լավը լավ։ Մարդկանց հետ հարաբերվելուց ինչպես տեսնում եմ, այդպես եմ հավատում։ Մարդ չկա, որ ես չվստահ եմ կյանքում, չի եղել մարդ։ Անկախ նրանից ինչ կասեն, ինչ չեն ասել այդ մարդու մասին, կյանքը իրեն իրեն բերում Աստծուն, որտեղ որ պետք է, բայց դու նախա կամ կանխարդակ լինելու իմ կարծիքով, իմ պարագայնացում, իրավունք չունես։ Կվնասվես միգուցե, բայց դա էլ կյանքի մաս կազմում, վնասել է կյանքի մաս, միայն ոչ չի, ոչ էլ նպաստ։ Այս պարագրաֆը համար եմ ասում, որ չեմ չափազանցում ոչ բան։ Իմ զգացողությունը այդպես է, տեսածը, շոշափածը, զգացածը այնպիսին է, որ սա մեր ուղղակի կործանումն է ոչ միայն Հայաստանում, այլև Սփյուռքում մեր ամբողջ ժողովրդի կյանքի մեջ, մոլորված մարդ։ Ինչու են Սփյուռքի համայնքներում այդպես մեծ ու փոքր արձագանքում մարդիկ ուզում են ինչ-որ բան փոխվի, այդ մոլորությունից դուրս գան, կարողանան ներդրվել մեր կյանք, մեր լայն կյանքում, ընդհանական կյանքում, կոտրվել է ամեն ինչ, իսկապես, եւ դա էլ եմ ասում, ցուցիչ է սահմանի գիծն է, կներեք, անընդհատ երկարացնում, բայց սա էլ ասեմ, այդ վերադառնալ հատուկ է։ Ուրեմն տեսեք ինչ է տեղում, բացի օրինական, ես կարծեմ հանրահավաքին էլ եմ, կարծեմ չհասել եմ, բացի օրինական մասը, սա իրավական օրինական, սա նաև բարոյական հարց է։ Հակասահմանադրական, հակաօրինական, հանցագործությունը բարես ամենալայն ու խորը իմաստով, ժամանակի դեմը հանցագործություն, տարածության դեմը հանցագործություն, անցյալի դեմը հանցագործություն, գալիքի դեմը հանցագործություն, ներկան էլ չեմ ասում։ Ուրեմն բացի դա բարոյական խնդիր էլ է սա, ի՞նչ է տեղում սահմանում, այդ սահմանագծում ապրում է ժողովրդի կյանքում։ Ինչպես ամեն հասարակական դրսևորում, ինչպես ամեն հանրային կյանքի որևէ տարածքում, մարդիկ տարբերություններ ունեն, գաղափարական զգացումներ ունեն, սոցիալական ինչ-որ խնդիրներ ունեն, հազար մի բան ունեն, եւ այդ բոլորը մեր գյուղերում կա, մի քիչ ավելի սուր կերպով կարող է արտահայտված, մեր հատկապես սահմանային գյուղերում եմ ասում, բայց այդ բոլոր մարդիկ, այդ գյուղի ժողովուրդը կամ գյուղերի ժողովուրդները մեկ բան ունեն, որի նկատմամբ տարընկալում չունեն իրենք, բաժանում չունեն իրենց մտքի մեջ, որևէ ձևով չունեն, մի տեսակ իրենց կյանքը բոլորի անխտիր, իրա թշնամի են կենցաղում, թշնամի բառը մի քիչ մեծ է, բայց իրեն հակակրանք ունեն կենցաղային վիճակով, բայց այդ մեկ հարցում բոլորը միասին են, կապ չունի, դա սահմանապահ լինելն է, այդ սահմանապահ լինելը, որ գնաս բարեկամաման, նույնը գնաս
Այգեպար նույնը գնաց ճազմ։ Դեհից Կիրանց նույնը, Ոսկեպար նույնը, Չինահայ նույնը, Ազատամուտը նույնը։ Այդ բոլոր գյուղացիներին, մեր մարդկանց, հայրենակիցներին մտքի մեջ իրենք նույնն են այդ գծի վրա, սահմանապահ են։ Եվ դրա համար շատ է պարտ է, որովհետև հայրենիքի դարպասներ պահել ամեն մեկի պատիվը չի։ Հիմա ի՞նչ է տեղի ունեցել։ Այդ նույնության մեջ էլ է բաժանում տեղի ունեցել։ Մի մասը ասում են, դե լավ դեր, մեր տներով չի անցնում, այն մի մասը ասում է, դուք դավաճան եք, որովհետև համակերպել եք այս մտքի հետ, հողատու եք, սա եք, նայք, այն մի մասը ասում է, դուք կոռուպցիոն, թալան չեք, սրանց գործին եք նպաստում իր վայրը։ Այդ հարցում էլ են բաժանվել մարդիկ, այդ որ իրենց պատիվն է, հպարտությունը, այդտեղ էլ են բաժանվում ցրել։ Ողբերգությունը ասա, միգուցե մեր մտքին տեսանելի չի, հասանելի չի, բայց ես իրենց հովիվն եմ, որտեղ ապրում եմ։ Եվ այդ աչքիս առաջն է ուղղակի, թե ինչ է տեղ ունենում։ Եվ էլ եմ ասում, իրավականից բացի օրինականից նաև ոգևոր բարոյական արժեք ունի դա, որ դու ոնց ես, ինչպես ես մարդկանց կյանքը մտածողություն աղճատում, մա դրանք իրար հետ ոնց են հարաբերվել այդ մարդկանց, չեն հարաբերվել, կարողա իրար սպանել են մի օր, չգիրես։ Եվ սա է ամբողջ ողբերգությունը մեր այսօր, որի մասին մենք վերստին ու վերստին ասում ենք, այո, այս շարժումը սկսել է հաշտության օրակարգով, եվ հենց այդպես է պիտի լինի, եւ ես կարծում եմ, որ հատկապես մասնագիտական իմաստով ձեզ համար ամենաուղիղ ճանապարհն է ճշմարտության հաղթանակի, որը հիմնված է նաեւ եւ հատկապես արդարության վրա։ Ես չեմ ուզում երկարել, շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեր ներկայության համար, էլ եմ ասում, ինձ համար չափազանց մեծ պատիվը, նախ առաջին տեսնել մեր պետության հիմքերում նստած մարդկանց, ովքեր ջանք ու եռանդ են դրել չեղած գոյություն չունեցող կամ գոնե խարխրված մի իրականություն կարողանան կառուցել։ Այս է առաքինությունը, ամենամեծ առաքինությունը։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել վերստին մեր գնահատանքը, սերը, ողջունները եւ այո, ոգևոր Հայաստանը պետք է հաղթի այս թազա Հայաստանին։ Հիմա եմ տեսնում, գործել ենք միասին տարբեր դաշտերում։ Հարգարժան Սրբազան, եթե վերջացեց։